Բարև ձեզ, սա ազատ զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ քաղաքագիտության դոկտոր, քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ, բարև ձեզ, պարոն Շիրինյան. Բարև։ Ինչ մենք քննարկում էինք Ադրբեջանի կողմից իրականացվող հումանիտար տերրորը, փորձում էինք ամբողջությամբ վերհանել Ադրբեջանի քաղաքական նպատակները, թեև այստեղ վերհանելու բանել չկա, կարծես ամեն ինչ ջրերեսին է եւ բոլորն ամեն ինչ գիտեն։ Ադրբեջանը շարունակում է իր ագրեսիվ գործողությունները, այս անգամ Արցախի Փարուխ գյուղի ուղղությամբ։ Եվ ուրեմն, ինչ է անում, ինչ է կատարվում Արցախի ռուս խաղապահների պատասխանատվության գոտում։ Այնինչ կատարվում է Ռուսաստանի իհեճուկս Ռուսաստանի, թե Ռուսաստանի հետ համաձայնեցված ռուս խաղապահները չեն կարողանում, թե չեն ցանկանում իրենց պատասխանատվությունը, իրենց գործառույթներն իրականացնել։ Մինչև Ռուսաստանին անցնելը եւ Ադրբեջանին պետք է ասել, որ հայ գեներալներին, որոնք այսօր հավանաբար դիտում են ուկրաինական բանակի գործողությունները, բայց ոնց որ թե լրտեսներ չկան կամ չեն երևում Ռուսաստանի կողմից, ուրեմն պատերազմում ուրիշի համար չեն ճախճախվում, ուրիշի հրամանով չեն ուրեմն գործողություններ կատարում եւ քաոս չեն առաջացնում, շուշին հանձնում, միաժամանակ բանակը չեն գողոպտում։ Հիմա այս բոլորը հետևանք է, մնաց այս բոլորը եղել է, ինչ չկա Ուկրաինայում, սա շատ լավ առիթ է, որ պապային չեն լսում, մաֆիա չեն լինում, կողոպտիտ չեն լինում, լինում են գեներալ, լինում են զորավար եւ այլն եւ այլն։ Հիմա այս բոլորը հետևանք է այդ ամեն ինչի, մեր ապրած կյանքի, երկրի 30 տարի կառավարման, գողապետության կողմից։ Հիմա մնացած ասեմ հետեւյալը, իմ կարծիքը ինչպիսին է։ Երբ ասում են ռուս խաղապահներ, ովքեր Ռուսաստանի քաղաքական պատմություն իրականից գիտեն, ովքեր ոսկեհորդայի ավանդույթները գիտեն, որի վրա կառուցված է այդ պետականությունը, ուրեմն ստեղության այդ իմաստով ռուս խաղապահ չի լինում։ Ռուս խաղապահները անում են այն, ինչ որ իրենց պետք է։ Հիմա այսպես ասեմ, առաջացնում են վիճակ, ինչ որ առաջացել է, իշքանով է Ադրբեջանը այդտեղ ինքնուրույն դժվարանում է մասել, իհարկե առիթն օգտագործում է, ուրեմն որպեսի անընդհատ նվաճի, անընդհատ նվաճի, անընդհատ նեղի, անընդհատ Թիրախը այդ գյուղն է, մի քանի գյուղ է, թե Թիրախը Ստեփանակերտն է։ Թիրախը կոնֆլիկտն է, եթե նայեք Սիրիա, որտեղ ուզում եք նայեք, չէ, Ադրբեջանի Թիրախը Ռուսաստանին, հիմա Ադրբեջանը որտեղ թույլ են տալիս կամ որտեղ համաձայնեցնում է, հիշեք Գետաշեն, հիշեք եւ այլն։ Ուրեմն ի՞նչն է հարցը։ Ինձ թվում է, որ այս հայ ադրբեջանական, հա, հակամարտությունը տակ պահելն է խնդիրը, սարեսնել, տակացնել, ցավալին այն է, որ պարտված կողմը մենք ենք, մենք, մեր ժողովուրդն է, շարքային ժողովուրդն է դուժում և մեր հայրենիքի հողերն են կտոր-կտոր փոկում տանում, այնպես ինչպես նույն պետության աչքի առաջ նույն ժողովրդի եղել է 1920 թվականին, եղել է եւ այլն։ Ուրեմն կոնֆլիկտը տակ պահելն է, նպատակը ո՞րն է։ Հիմա կոնֆլիկտը տակ պահելու ու՞մ է պետք։ Այո, ու՞մ է պետք Ռուսաստանին այս բայց ինձ է պետք Ռուսաստանը, ուրեմն իր Ռուսաստանի գլուխը խառն է Ուկրաինայի իրեն պետք է այստեղ չէ խրվել է, ինքը բլիցկրիգը կամ կայծակնային պատերազմը պետք է տաներ, չէ՞, 92 ժամ, հիմա հայտարարում են 92 ժամ, հարցը պետք է փակած լիներ, բայց խրվեց այնպես, ինչպես Աֆղանստանում։ Հիմա այնտեղ եթե խրվել է, այստեղ իրեն պետք է տա։ Ուրեմն ես ենթադրում եմ, որ շեղող հարվածներ են պետք, շեղող հարվածներ, ուշադրության շեղող բաներ։ Իհարկե Ալիևը ուրեմն լավագույնս առիթից օգտվում է, ինչու եմ ես այսքան կասկածամիտ, որովհետև Ալիևը ԿԳԲ-ի գեներալի տղա է, հետևաբար կառավարելի է Մոսկվայի կողմից 100%-ով, միանշանակ, եթե որը մեկ ուրիշ հեքիաթ պետք է պատմի, թող պատմի իրենը։ Դե հիմա նաև ձեր ասած հեքիաթները ճակերտների մեջ այն մասին են, որ գուցե սա իհեճուկս Ռուսաստանի է, պարզապես ինչ-որ խնդիրներ են առաջացել Ադրբեջան-Ռուսաստան հարաբերություններում, Ադրբեջանը փորձում է շոշափել Ռուսաստանի տրամադրությունները, փորձում է շոշափել իր համար կարմիր գծերը, թե մինչև որտեղ Ռուսաստանը, Ադրբեջանն ուզում է վերջնականորեն հարցը փակել, Արցախ չլինի ժողովրդով եւ այլն։ Իհարկե դա չի լինելու, չի լինելու,
Բայց այս վիճակը, քանի որ նրա ցանկությունը նրանց այդ շեղուհարված այդ կապ ունի, այս առիթից օգտվում է, ինչ կանոք երևա կտեսնենք, բայց ուրեմն սա իմ համար միանշանակ է, միանշանակ է. Երկրորդ հարցը կա. Հայաստանի քաղաքական ղեկավարությունը պատերազմից հետո եւ շատ որոշակի մտավորական շրջանակներ եկել են 1920 թվականներին հայ քաղաքագիտական մտքի դրվածքին, որ պետք է որոշակի ուրեմն կոնտակտներ առաջացնել հարևանների հետ, կոնտակտներ չոռնան հիմա, ինչը որ ապաշրջափակումն է, ապաշրջափակումը Ռուսաստանի հավանաբար թուլացման պայմաններում իր կոնտրոլից դուրս է գալիս, ինչը որ հաջորդի ձեռնդու է Հայաստանին, իրենց ձեռնդու չի, եւ այստեղ ահա ձեզ դուք գործ եք անում, ուզում եք իր արդ հարց կարգավորեք, եւ ահա մեկ անընդհատ կռիվ է սարքում, դա չի ստացվում, այս մոդելի մեջ է մանրուկներ, մնացած մանրուկներ են, հիմա ինչ է պետք, իհարկե մենք թուլացել ենք, իհարկե պատերազմը մեզ շատ բան է տարել, եւ ողորմած հայ զորավարները նաեւ վագոններով եւ ուրեմն պահեսներով զենք են թողել Ադրբեջանի բանակին եւ այլն, Բայրակթարի ամեն ինչը վեր են դուրս կրելով, այսօր երևում է դա, չէ՞, հիմա այս պայմաններում մի բան է պետք, դրամադրությունը, որ պարտված ենք, դրան պիտի վերջտալ, Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի ժողովուրդը պետք է հակագշիռների ակտիվ ուրեմն համագարկ ունենա, ճնշման միջոցներ, ուրեմն աղաչելը, խնդրելը, բարոյականությունը, տեսեք, քաղաքականության մեջ արժեք չունեն, ընդհանրապես միլիոն անգամ ասել ենք, այստեղ կամքը նշանակություն ունի եւ ուժը, ուժը հզորության մասին է, ուժը այնտեղ նյութական, բարոյական եւ այլն, ինչ պիտի լինի, հիմա եթե ուշել է, պիտի մտածել այսպես փակ սենյակներում հակակշիռների Ադրբեջանի վրա ճնշման միջոցներ գտնելն է եւ նրան պարտադրել, որ կա այդ համաձայնության կատարման ընթացքի մեջ, որտեղ փնտրել գտնել այդ միջոցները, մեր ուղեղների մեջ, մեր ուղեղների մեջ, երբ չծառայելով օտարին, օտարին չծառայելով, Ռուսաստանին չծառայելով, գուցե համագործակցել, բայց չծառայելով, նրա կամքը չկատարել, այնպես ինչպես ուկրաինացիները չեն կատարում, ո՞նց ոնց է, հիմա ի՞նչն է, ներեցեք, հայության համար ի՞նչն է խնդիրը, հայությունը այս սխեմայից չի կարողանում դուրս գալ, հիմա ես որ ասացի, պիտի ասեն թուրքասեր է, չեն կարողանում, որ մարդը հայ է, մարդ կարող է հայասեր լինել, հայակենտրոն եւ բոլորի հետ բալանսի քաղաքականության տրամադրության մեջ շահերի ուրեմն համադրման բան որոնել, ինչ որ Ռիշելյեն արել է 5-600 տարի առաջ, բայց հայության համար ուղեղային փակուղի կա, թուրքասեր ռուսասեր, թրկաճած ռուսադյաց, պիտի լինել հայասեր եւ հայաստանագենտրոն, ու վերջ, հարցը միշապատում կգտնելուց, այո, ունենք Ադրբեջանի պես հարևան, Ադրբեջանի պես այդ ագրեսիվ, հա, դա լինելու է, ունենք Ռուսաստան իր երակոն ֆորմատով եւ հիմա արդեն եւ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ ռազմավարական դաշնակից, ունենք արևմուտք, որը նման դեպքերում, ինչպես այս դեպքում, մտահոգություն է հայտնում եւ ասում է, որ այդ ուղիղ կապերը օգտագործեք, որպեսզի դեեսկալացիա լինի, մենք էլ մեր ուղեղում փնտրում ենք այդ հզորությունը, մենք հետևողական չենք, ինձ թվում է արևմուտքի ձևական է, որովհետեւ նայում են Ռուսաստանը, մինչեւ մի այդպես եղել, իշխանովը թույլ տալիս, խայտառակություն է, 5000 տարվա ժողովուրդը անդադ նայում է, ինչ որ 7000 մի էթնոս, որը տեսեք ինչ է, մեկ որոշում է ինքը, թաթար է, թուրք է, եվրոպացի է, ռուս է, ինչ է, չգիտեմ, անդադ որոնում է թույլտվություններ, դրա համար այդ բոլորը պիտի արվեն, բայց երբ պիտի գնալ դրան, բայց հիմա զինվորականությունն առաջին հերթին պիտի բանակի որակի մասին մտածեր, մենք պիտի ունենայինք հատուկ զորամասեր, որոնք այդ գործողությունները կանեին, հայտնի է, չէ՞, որ Ադրբեջանի զինվորը թուրքը վախկոտ է, հայտնի է, ուրեմն պետք է ատամներին տալ, նահանջելով, խոսելով չի ստացվի, դուք եք ասում, որ պատերազմից հետո մենք չունենք այդ հզորությունը, հիմա երկու չունենք, պետք է հզորանանք, ի՞նչ է արվել երկու տարի պատերազմից հետո, ի՞նչ է արվել, պիտի արվեր, չէ, մենք պիտի խոսենք խաղաղությունից, առաջարկված է խաղաղության օրակարգ, սա քաղաքական ղեկավարության խնդիրն է, բայց գիշեր ցերեկ այդ բանակը վերակառուցվել է, մաքրվել է, կոռուպցիոներները պատժվել են, հացթուղ գեներալները դեր ունեն, չէ՞, չունեն, թե էլի ծառայում են պապային, մենք ունենք ընդդիմություն
Ես արտախորհրդարանական չեմ ասում, ունենք, թե փողոցներում ռևանշիստներ ունենք։ Կգանք, ես է հարցը, հասկանում եք ոնց է, այսինքն հստակ է ամեն ինչ։ Մենք պիտի շատ արագ բանակ վերակառուցենք մեր ճաշակի պահանջի համապատասխան, ես առաջարկեմ, նորից կրկնում եմ։ Այո, այսպես լինելու է, պարբերաբար լինելու է, ում մատը որ ցավի, հայ գլուխը պիտի կորի, որտև հայը սովոր է, որ մեկը նայի գլուխը, ուրեմն ուրիշը թույլ կտա, գլուխը կորես, թե չի տա, եթե չի տա եւ այլն, ես դրամաբանություն պիտի անել, բոլշևիզմը, ռուսասիրությունը, օտարասիրությունը պիտի մեռնի, տատելություն չի օտարի հանդեպ, պիտի մեռնի, վերադառնալ ակունքների մտածողության մեջ, եւ հարցերը կսկսեմ լուծվել, ես հիմա հառաչարկել եմ, Երեկ կրկնում եմ ձեր եթերով կառավարության իշխանության դիմություն, ընդդիմություն համայնահայությանը։ Աշխարհում տասնյակ հարյուրավոր հայ գեներալներ կան։ Մեր բանակը վերակառուցման կարիք ունի։ Սովետական, ռուսական մոդելով բանակ չի վերակառուցվելու։ Դրանով ճախճախվել ենք, չէ՞։ Եվ այսօր դա պարզ է, թե Ուկրաինան երևում այդ բանակը կա, թե չկա, քանի կոպեկ արժեցող բանակ է։ Եթե Ժանկոտ այդ միջուկային զենքը չլներ, ուկրաինացի կարծը փակել էին։ Հիմա այս պայմաններում ունենք Սիրիայում ունենք, ուրեմն Ֆրանսիայում ունենք, միացյալ առաջնակարգ զինվորականներ սպաներ ունենք, ինչու՞ չի զորակոչվում այստեղ խորհրդականներ եւ այդ ձեւով բանակ վերակառուցում։ Էլի թողել են մարդկանց վրա։ Ովքեր բանակ պատերազմը տանուլ են տվել, հավանաբար նրանք էլ վերակառուցում են բանակը։ Դրանց կապերը պիտի բացել։ Մայր երկրի հետ իրենք կապեր ունեն, թե չէ, պիտի հետաքննել ջրականում ինչու սպանդ եղավ, ինչու Շուշին հանձնվեց այն նույն սխեմայով, ինչպես 1920 թվական Կարսը հանձնվեց Մոսկվայի թելադրանքով թուրքերին, 100% անոնց բանը, եթե նա հետաքնչուն լիներ, այնտեղ ցարական բանակի գեներալներ են եղել, երեք թե դրանք գնդակահարված լինեին, որոնք 20 թվականին վիժեցրին Կարսի պաշտպանությունը, վաղուց հիմա Շուշին հանձնողները գնդակարված կլինեին։ Եվ մենք ողջ-առողջ կգրիվ կանենք, հարցը կփակվեր, ադրբեջաններն այլևս չէր փորձի։ Կկան որոնումները մեզ հետ հաշճար։ Քանի այսպես է, քաղաքականություն այսպես է, հզորությունը ինչքան թույլ է տալիս, այնքանով հետը խոսում են։ Ես մի բանաձև ասեմ, որ մեր ժողովրդի համար լինի, բոլորիս համար լինի։ Ուրեմն, կարծում եմ տասնյակ մարդիկ կարդացել են Թուկիդի դեսին, Բելեկ Ունեսյան պատերազմի ուրեմն պատմությունը, ինչ է ասում Հանճարեղ հույնը, որը կրկնվել է նաև հայության մեջ եւ այլն, բայց ասեմ իրեն, նա ասում է հաղթողը տանում է այնքան իշխան իրեն պետք է, հաղթվածին թողում է այնքան իշխան ինքը կամենում է, ես ծխեման պետք է հաղթարել, դրա համար էստեղ պետք է ժամանակ ունենք ասել, երեք բան, ուժային հզորություններ են բան, հիմա հեղինակներով ասեմ, որ գնան գլուխները պատերին տան, պատը գլխներին, հին գրկերից դուրս կան, կարդան, հասկանան, ուրեմն Ջոզեֆ Նայկա, նա փափուկ ուժի տեսություն է մշակել, նա ասում է ուժը կարող է լինել փափուկ, ուժը կարող է լինել կոշտ, կոշտը զինական ուժն է, ուժը կարող է լինել ուրեմն խելացի, անգլերեն օկա, բան չանեմ, հիմա soft power, hard power եւ smart power, հիմա այս երեքի մեջ երրորդն է խելացի ուժը, երբ համադրվում է ուժը ուրեմն փափուկ ուժի հետ, հիմա սա այնտեղ կետեր բաներ ունի, ես առաջիկամ երկու հրապարակել, սա պետք է դնել աշխատել այդ սխեմայով, բայց բանակը գիշերցերեք պետք է զորացվի, անկախ թե իշխանությունն ինչ կասի, ինչ չի ասի, եւ պիտի վերազինվի, նաեւ Ուկրաինայի փորձը, տեսեք պատերազմի սխեմա մեր մոտ, նրանց մոտ, նախկին հայնական, ռուսական հայնական պատերազմը չկա, դիվիզիաները շարես եւ այն եւ այլն, ինչ որ Ղարաբաղում արել էին, հիմա ոնց է, իսկ մնացածներ ինչ ասեմ, մեզ տոկունություն, կայունություն է պետք, այս բոլորը պիտի արվի, բայց կարծում եմ Հայաստանը չպիտի ներքաշել արձակագծախնդրության մեջ, ինչ որ անում են, ինձ համար ինչն է ցավալին, չեմ ուզում անուն ասեմ, արցախահայեր, ինչ որ վերլուծաբաներ Երևանում նստում են, նստած պահանջում են ուրեմն Հայաստանի պետությունից բաներ, որ իրենք վստահ, եթե հոգեկան հիվանդ չեն, գիտեմ, որ դա հնարավոր չի, մեր այս վիճակում հնարավոր չի, չեմ ուզում մարդու անուն ասել, չէ, մարդու անուն մի ասեք, դրա համար առաջ ինչ անեմ, ես արցախահայության այդ հատվածին, հա, որը վաղուց նստել եւ հայրենատարության կոչ եմ անում, հայրենատարություն Արցախ, ես խոստանում եմ, եթե աստված չանի ախալքալակում որևէ բան պատահի ջավախքում, ես առաջին իմ ընտանիքով կգնամ, եղավ, իրենց հայրենատարությունն է պետք, որտեղ այդ գումարներն էլ թող իշխանությունն էլ հայտարարի, գլուխը քարե, ինչ ունեք տարեք ընդդեմ, ձեզ էլ մի, ինչ ունեք, մի քիչ էլի գողացեք,
Տղյակներն են քանդեք տարեք, բայց դեր պտինն են։ Հասկանում եք ոնց է։ Այսինքն այս տրամադրությունը պետք է փոխանցի մնացած սարքվի։ Մնացած պետք է արվի։ Հասկանալի է, դուք ամեն ինչ հզորություն, հզորությունը փնտրել այստեղ եւ բանակը հզորացնել, գեներալներ եւ այլն եւ այլն։ Դա ժամանակ է պահանջում, դա երկարատև ժամանակ է։ 2 տարի արդեն անցել է պատերազմից հետո, Արթուր ջան։ 2 տարի անցել է։ Հիմա բաները, բայրակթարը, չէ՞, բայց պարզվեց Ուկրաինան ի՞նչ է։ Այդ ճշգրիտ տեխնոլոգիաներ, բաներ, արագություն այնպիսին է, որ ժամանակ չկա մտածելու։ 2 տարում մենք պետք է վերաշինածենք շատ-շատ բաներ, վերակազմակերպած պետք է լինենք։ Այդ կյանքը ցույց է տալիս, որ եթե նստես հորանջես, այսպես էլ լինելու է։ Ես ուզում եմ բաց ասեմ, եթե ձեր ասած ուժը չի լինելու, մեր վերջը եկած է։ Հիմա ինչ ուզում եք բացադրեք։ Հետևաբար մենք կարող է վերջանալու ենք։ Ընդ որում, դա քաղաքական իշխանության խոսակցության հետ չպետք է կապել, չպետք է կարչել։ Տեսեք ինչ են անում։ Ուկրաինա մի բռունցք է տարել, երիտասարդ կազմակերպված ժողովուրդ։ Դուք տեսել եք Տրեշչատիկում մարդիկ հավաքվեն, Զելենսկու հրաժարականը պահանջել, որտեղ ռուսներին ես վրա այն հարցակվել։ Տեսնում եք այդ ձևի բանը։ Դուք արդեն ասում եք ընդդիմության գործունեությանը։ Ընդդիմության արջի դո գլուխը քարը դիմություն են, ընդդիմություն են։ Ուժերի մոբիլիզացիա է պետք, չէ՞։ Ամեն դեպքում ուժերի մոբիլիզացիան նշանակում է միասնականությունը թվում եւ իշխանություն եւ ընդդիմություն։ Այս թեման շարունակենք փոքր դադարից հետո կվերադառնանք վարկյաններից։ Շարունակ ենք, պարոն Շիրինյան, մոբիլիզացիա ասում եք, իշխանություն, ընդդիմություն, այս վերջին օրերի ընդդիմության գործողությունների, նախաձեռնությունների, օրենսդրական նախաձեռնությունների հայտարարություն բերել, ինչ դիտարկումներ ունեք։ Գիտեք ինչ նախաձեռնություններ էին, հա, տարածքային ամբողջականություն։ Ես ասեմ, ու անցնենք այդ կողմ։ Ուրեմն ասեմ հետեւյալը, որ առավել քան լայնությամբ պիտի ես գործերի մեջ ընդգրկել արևմուտքին, Միացյալ Նահանգներին, նույնիսկ իշխանության կամքին հակառակ, եթե դա կա, կարծում եմ չկա, պիտի ընդգրկել։ Ռուսաստանը օգտագործում է, թուրքը օգտագործում է այս փաստեր եւ այլն, եւ Մինսկի խումբը պիտի ակտիվացնել։ Հիմա տարածում են, կարող է, չի կարող, դուք փեշերից կախվեք, ռուսի փեշից կախվել է 100 տարի, 200 տարի է, հիմա կախվեք այն փեշերից, որը դա տալիս է։ Մինսկի խումբը պիտի աշխատեցնել քարոշչությունը, փոխանակ այս մաս փետուտ սարքեն իրար եւ իշխանության քրքրեն, ես իշխանության պաշտպանը չեմ, բայց քրքրեն։ Հիմա ուկրաինացիները նման աշխատեք Ադրբեջանը որպես ավտոկրատ ֆաշիստական պետություն ներկայաց ես ճշմամ միջոց, այդպես է թե չէ, աշխատեք, թե չէ սինխրոն աշխատում են ադրբեջանցիները։ Ադրբեջանն էլ դրանից ազդվեց։ Ոչ միայն, դա չի պատկերը առաջանում, փափուկուժը պատկերն է, հմայի ճուժն է։ Ուրեմն ես մնացածն ասեցի, հիմա մնացածը այդ ինչ են անում, չեն անում, ինչ է հետաքրքիր։ Կամ մի բան, ես ասել եմ, կրկնում եմ, ուրեմն նպատակը երկրում իշխանափոխությունն է, որտեղ բացարձակ տապալվել են, հիմա քանի որ տապալվել են, մնում է անընդհատ տեղապտույտ տալ եւ իշխոր որոնել։ Հիմա էլ ասում են ժողովուրդը մեզ չի հասկանում։ Ինչի՞ չի հասկանում։ Ձեզ հետևից չի գալիս, որտեվ հասկանում է, դուք չեք հասկանում, կամ ձեզ չեն թողում եւ այլն։ Էս չի, քաոս առաջացնելն է։ Էս իմաստով երկիրը հաղթարել է։ Հիմա բացասականով չխոսենք մենակ, որովհետեւ մարդիկ չտպավորություն չառաջանա, թե մենք անելի վիճակում ենք։ Երկիրը որոշակի կայունություն է ձեռբերել, շնորհիվ, եւ այլն, եւ սրանք այլևս մարգինալ են, բացարձակ մարգինալ են։ Ընդրություն լինի, բացարձակ այլևս տեղ չեն ունենա։ Հիմա այս պայմաններում պիտի կարողանան այդ ուժերը վերակառուցել, վերակազմակերպել եւ այլն։ Եթե մեր երկրի վիճակը լավ է լիներ, այս ուկրաինական, ռուսական հակամարտությունները այս վիճակն չլիներ, անշուշտ ռուսական անունից մենք հանդես կգայինք նոր ընդրությունների պահանջով։ Բայց այսօր մենք դա թույլ չենք տա։ Գիտենք, որ գաղտնի ծառայությունները մեր գլխին օին են սարքել, որպես պետություն ժողովուրդ։ Այդ հայերի տեսքով է, ոչ թե կգան, իրենք կանեն։ Իրենք լավ էլ անում են, տեսեք, համատությունը դնում եք երկու պետություն, Հայաստան եւ դնում եք Ուկրաինա։ Տեսնում եք, համատում եք, ամեն ինչ երևում է։ Հիմա ինչն է փորձված մեթոդը, եթե ապականություն ոչինչ բան, իշխանություն փոխություն եւ այլն, նաեւ օրակարգի տապալում, ապաշրջափակում չի լինի նման վիճակով։ Ահա ինչ են անում Արցախում անկայունություն,
Sarsa, parze, ce, voh, e vale, nici o nejorti gangne. Et anogneri gangne cita. E veste, Hayastan și Hanchan în Zektume, Hayastan durs pe el mai rugi, Nahichevan, e vale, neta bașer japagum, dolar așhatel, martarnar, hamașcar în calcancea meci, mednel, e vale, nici Rusastan în Zerentuci, uge masul. A, pe ce asta mine scorță. Ucraina e un ce catarvum. Ինչ փուլում ենք ինձ զարգացում ենք Ուկրաինայում այստեղ շատ բարձ է ամեն ինչ բախվել են երկու քաղաքագրություններ նույն այդ բանի ծակումնաբանչանի իմաստով սլավոնական ժողովրդների շրջանակում սլավոնական այդ Կիևյան Ռուսիան հա եղել է ձգտում է դեպի ուրեմն Եվրոպա միշտ իմիջալոս այդ ժողովրդի քաղաքական նիշը սահմանելը որոշակել նստնալու մեր հայուհի Anna Իշխանուհին, Սվյատոսլավի կինը, 1988 թվին չէ քրիստոնեացրին, ուրեմն ակունք ունենք, ուրեմն այս հատվածը գնում է Եվրոպա, տանգերը լցնում են, խփում են, տեսնում եք, հիացմունքի արժանի կռիվ են տալիս իրենց պետության արինիկի և մշակույթի համար, արժեքների համար և ժողովրդավարության համար, իսկ այս սրանից սպոգված Ռուսաստանը շատ ավելի շատ գնում է Գումիլյովի և Դուգինի բացադրության ճանապարհով, Գուրգինյանի, Բագդասարովի, տարնում է ավելի մոտիկ ոսկեհորդային, ավելի արևելյան, ավելի բռնատիրական և հեռանկար զարգացման ունեցող, բացարձակ չունեցող. Եվ քանի որ սա ժանգոտ զենքերի ահռելի քանակ ունի, ասում են 20,000 տանկ մենակ ուրեմն իմ բանով, Ուրալում, ուրեմն սովետական միությունից հետո, որպես ջարդոն լցրած է, բերել են ծախսում են, բայց նրանք էլ խփում են, խփում են. Հիմա ի՞նչն է հարցը։ Վերջը, ելքը։ Վերջը այսպես է, վերջը այսպես ասեմ, թե երրորդ համաշխարհային գործողությունների չի լնելու, չի լնելու, վիճակը ինչ կան ծայրահեղանակը կմոտենա միջուկային զենքի կիրառման պատկերի մոտիկ չի լինի, որովհետև Աբոլ ովքեր որ ստրատեգիա զբաղում են անգիր գիտեն։ Քիսինջերն էլ այսօր դերևս կենտանի է։ 57 թվականն ագիրքը գրեց, շատ հետաքրքիր վերլուծեց եւ ասեց որ համաշխարային դեմարտագի վրա երկու բևեռներ, որոնք միջուկային զենքով զինված են, բացառում են խոշոր տերությունները, միջև պատերազմները։ Բացառված է համասար ոչնչացում ու ինչ է լինում։ Այս սրան կոնֆլիկտն իջեցնում են տարածաշրջաններ, ուրիշ տեղեր եւ այլն։ Բայց այստեղ Ուկրաինան իհարկե այդ տեղը չի որ իջեցրել են։ Ուկրաինացի ժողովուրդը ինչպես մենք, մենք հեղափոխություն արեցինք, որ ազատագրվենք այս անտերությունից, օվիշներից, օվնաներից։ Մենք դառնանք խորենացի, վերադառնանք Դավիթ անհաղ։ Հասկանում եք, դեսեք թույնով թարախով ընդունեցին։ Այստեղ վիճակը վատացրին, վերահսկելի դարձրեցին Արցախում, ունեցան ռազմաբազա վերահսկելի եւ ներխուժեցին Ուկրաինա։ Բարձ է ինչ է, այստեղ ինչ կատարվեց, հա։ Հիմա մնացած մասը մարդիկ ուզում են ազատագրվել եւ այդ միջուկային պատերազմը շանտաժ է։ Չի լինելու, բայց ինչ է լինելու, զենքի հազար տեսակներ։ Ուկրաինան կարծում է, որ մարդը եթե մտել է այդ խաղի մեջ եւ ով է մտել Ռուսաստանը եթե մտել է, հա, եթե կորցնելու է ամեն ինչ, էլ ինչ։ Նա ամեն ինչ չի կորցնում, Ռուսաստանում իշխանությունը փոխում են իմ խորհրդով Կերեսկու, այդ բուրժուա դեմոկրատական հեղափոխության մոդելը դնում են Ռուսաստան, թունավոր ատամները քաշում են, կոնֆլիկտներ սարկելու խասյաթից զրկում են սարկելու։ Այս խառնակցությունից դառնում է Գերմանիայի նման պետություն։ Այդպես եղել է Գերմանիայի հետ։ Կարծում եք գերմանացիները այդ համանդրությունը Հիտլերից հետո հաջողով ընդունեցին։ Ես իշխան գիտեմ ամերիկացիները պարտադրեցին այդ համանդրությունը, որ հետո պարզվեց, որ մի հրաշալի բան է Գերմանիայի համար, նույնը լինելու է այստեղ 100%-ով, բայց մաշելու են իրեն։ Ուկրաինացիները չեն հանձնվում, այստեղ երևում է ռուսական ԿԳԲ-ն հանձնում։ Այսինքն նոր աշխարհակարգը միաբևեռ, երկբևեռ, բազմաբևեռ։ Հիմա միաբևեռ է։ Իշխանել վիճեն, չվիճեն։ Միացյալ Նահանգների հզորության թափը, հզորությունը մենագուժը չէ, հմայքը, մշակույթը, ամեն ինչ ինչ որ ունի, այլ հիմա հաղթարելի չի, բայց բանն այն է, որ այդ մեխանիզմը Միացյալ Նահանգների ազատությունը չի ապահովում ամբողջականորեն, որովհետև այստեղ երեք ուժ են իրար այդ մարտի մեջ, նույնիսկ չորրորդը չկա մեծ հաշվով, Ռուսաստանն է իրա
es voske hordai banov, etpes voske hordan eta mongola tatarakan petutyan avandutyi ver arevelke tarel aveli zergerov evropakanutyunits. Uremen Ukrainayts gutse Belarusits et zergvi. Et hnaravor chi yerkar pahel, entegh yegrortsa Chinastanne yev yerortsa Miatsial Narodnern, es vech 3-i mech e. Իհարկե նաև շատ բան Չինաստանից է կախված։ Չինաստանի այս ուժերի, այսպես ասած, եւ շահերի դեղաբաշխումից է։ Հիմա որտեղ Չինաստանը շատ-շատ է շահում, Ռուսաստանն ամբողջովին իր տագն է դրել, այն Ռուսաստանը, որ 1970 թվականին նստած էր Չինաստանի վրա, Միացյալ Նահանգներն էլ չափի է հրավիրում, ասում է՝ դու մնա, բայց չափը ճանաչիր։ Հիմա այստեղ Պուտինն ինչ արեց։ Իրը ջախջախեց ռուսական պետությունը, ավելի շատ չի ջախջախել։ Նա բացեց այն Ռուսաստանը, որ կար։ Ես մեր ռուսուլմանների համար իցավ, թող 40 կանեն հիմա։ Երևաց ինչ որ կա, տնտեսությամբ ամեն ինչով։ Եվ նաև մոբիլիզացրեց, կենթանություն հաղորդեց ՆԱՏՕ-ին, վերակենտանացրեց և Եվրոպային կյանքի կոչեց։ Սա Պուտինի ծառայությունը համաշխարհային քաղաքացի ՆԱՏՕ-ին վերականգնել հետաքրքրեց ոնց ինչպես վերականգնել Ռուսաստանը ՆԱՏՕ ռազմական բլոկ է բայց խոսում է որ հանկարծ Ռուսաստանի հետ կոնֆլիկտի մեջ մտնենք եւ այլն եւ այլն այսինքն բոլորին ձեռնտու է որ ես ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի ասածը դիվանագետի խոսք է ռազմական բլոկի ռազմական բլոն բլոկը նախատեսում է որ պատերազմը տեղի ունենա Ուկրաինայում Ինքը փակել է ճանապարհները, բայց լավագույնս օգտվել է։ Ես կարող եմ այսպես չեմ ուզում, կոպիտ լինեմ, կարող այդպես հաշվի։ Ինձ բայց այստեղ մեղավորը ինքը Ռուսաստանն է, ոչ մեկը չի, ոչ մեկը չի սարկել։ Դե Ռուսաստանը մեղավորը նաև Ուկրաինայի ժողովուրդը, որտեղ ազատություն է ուզել։ Պատկերացնում եք, այս ԿԳԲ-շները միջավայրում իրենց ազատություն է ուզել օբրիշնիկների մեջ եւ երկիր է ստեղծել եւ այս Ռուսաստանը իր փաստաթուղթը։ Դեսեք ինչն է։ Այստեղ էս կոնֆլիկտը կար, էս սրան քաշեցին կռվի մեջ, հա, Ռուսաստանը իրենից իներցիոն ուժով այնտեղ ասի ապահովեց, որոշեց ոսկե հորդան վերականգնի եւ այլն եւ այլն խրվեց ուկրաինական ճահիճը։ Բոլորի համար անսպասելի Ուկրաինան կռվեց։ Հիմա ինչ է արևմուտք, արևմուտք իհարկե իր տուն չի թողում, որ այդ կռիվը տեղափոխվի, բայց լավագույնս օգնում է Ուկրաինային։ Եվ այլ եւ այլ, Ռուսաստանն էստեղ մաշելու են, քամելու են։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանում դուք գիտեք, որ երևի ասեմ ձեզ, Իվան Գրոզնուց սկսած էստեղ, եթե ցարը չի մահացել, իշխանապողություն նորմալ չի եղել։ Հիմա հեղաշրջում կլինի, ինչ եղել որ։ Բայց հիմա արևմուտքը սխալկանի, եթե հաշտվի հեղաշրջման հետ։ Նրան պիտի դեմոկրատական կարգ պարտադրել, ինչպես Գերմանիային, ինչպես նաև Կերենսկու Ռուսաստանը պատմություն փայլունեջ ունի։ Կերենսկու ժամանակ ժողովրդական հեղափոխություն է։ Եվ Ռուսաստանը կլներ ժամանակ բարեկամ պետություն, բայց ամբողջովին չի լինի։ Երկար ժամանակ դենացիֆիկացիա են ասում, դե իմպերիալիզացիա պիտի անցնի, պիտի հասկացնեն, որ դա իրենցը չեն կարող։ Հիմա իհարկե հոխորտում են մարդիկ 21-րդ տարում iPhone-ի դարաշրջան է։ Ինչով են մրցելու հետը։ Զսպաշապիկը փակել են, սեղմել են, մենք պիտի դիմանանք։ Մեր ժողովրդի մի հատվածի ռուսուլմաններին ի ողբերգություն մենք կամավոր անգախանում ենք։ Միայն Ռուսաստանը չէ, որ պիտի դիմանա, Եվրոպան էլ պիտի դիմանա։ Եվրոպան ինչ եղել։ Կողոպտեցին Ռուսաստանին, միլիարդ դոլարներ սառեցրել Նացավտանեն։ Ռուսական հարստությունը իրենց բանկերում է, չէ՞։ Սառեցրին, վերջացավ, այդ փողը վերցրին ձեռից, իր արածի համեմատ։ Երկրորդը, ինչ է լինում Ռուսաստանում նոր տեխնոլոգիաներ եւ այն աշխատող հսկա զանգված երկրից փախչում է։ Փախչում է, չէ, այդ առաջավոր տեխնոլոգիաներ, դեմոկրատական հայացներ ունեցող Ռուսաստանին ինչ է մնում։ Ուզում եմ, բայց այն չի, որ ես ուզում եմ, որ Ռուսաստանն այդպես լինի, որտեղ մեր կներեք տխմարների մի շերտ կա, այդպես է, իմ դարտը Հայաստանն է։ Մենք այս պայմաններում բազմաֆունկցիոնալ քաղաքականություն դանենք։ Պիտի ապաշրջափակվենք կոմունիկահա ինչ որ Ղարաբաղում անում է, որ մենք չկարողանանք։ Երևի մտածում են, այսպես մի քիչ զբաղեցնենք հայերը կդիմանան, ոչինչ, մի քիչ էլ որպես բարեկամի ձեր չտանք ադրբեջանցուն, մի քիչ էլ արյուն թող թափեմ, հետո կտեսնենք։ Բայց մենք պետք է գնանք անշեղ այդ ուրեմն շրջափակումը հաղթարելու ճանապարհով։ Մենք անգախանում ենք։ Ի ողբերգություն շատ
ուրեմն հոգեբանորեն հիվանդ հայի շերտի, առաջին հերթին արմյաշկեքի։ Ուզում ենք, չենք ուզում, բայց մենք ուզում ենք, մեր երկիրն ուզում է, մեր պետությունն ուզում է։ Մենք վերադառնում ենք, հա, ուրեմն կողմնորոշումների պարտադրված եւ ուղեղ նանջատած քաղաքականությունից հայկական խաչմերուկի քաղաքականության, ռազմական, տնտեսական եւ մշակութային։ Ես ձեզ ասեմ, որ սա հանկարծ չլինի, որ ես ինչ որ բաներ ունեմ, էլի մեկի դեմ։ Իհարկե բոլորի դեմ էլ ունեն, ով Հայաստանի դեմ է, ես նրա դեմ եմ։ Ու ռուսը թուրք ուզում են, բայց Բրյուսելն ասում էր, որ Հայաստանի համաշխարհային քաղաքակրթական պատմական դերն այն է, որ իր խաչմերուկում նա հազարամյակներով սինթեզել արևելքն ու արևմուտքը։ Ահա խաչմերուկը դա է նշանակում, ինչը որ ուրեմն խոշոր եղբայրը չի ուզում ընդհանրապես, բայց ինքը դատապարտված է։ Ինքը կամ պիտի ժողովրդավար դառնա, կամ կարող է տրոֆել, կամ էլ կդառնա մի հատ, ասում են Հյուսիսային Կորեա, Հյուսիսային Կորեա չի դառնա։ Ասեմ ինչու, Հյուսիսային Կորեան ինստիտուցիոնալ իմաստով լավ է, վատ է, լավ պետություն է, պարզ է, կառույցներ, ինստիտուտներ, կդառնա Կամբոջա։ 1975-80 կարդացել, Կամբոջան այլ պարագայում Ռուսաստանի ապագան է։ Բայց դա մեր խնդիրը չի, իր խնդիրն է։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, շնորհակալ եմ զրույցի համար։ Սա Ազատ Զրույցներ Ֆրինյուզի եթերում, ես զրուցում էի քաղաքագիտության դոկտոր, քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ, կհանդիպենք։